Եթե դուք աշակերտ եք կամ ուսանող, ամենայն հավանականությամբ օգտագործում եք Snapchat։ Եթե դուք մայրիկ եք, հայրիկ եք, քեռի, պապի, մորքուր, հորքուր, շատ հավանական է, որ երբեք չեք էլ լսել սրա անունը, բայց իմացեք, որ երեխաների մեծամասնությունը օգտագործում է այս Messenger-ը սոցցանցը, եւ ասեմ ձեզ, որ ամենաշատ հարձակումները երեխեքի վրա հիմա նաեւ այստեղ են։ Այնպես որ եթե երեխա եք, հետևեք ասածիս, եթե մամա պապա եք, գտեք երեխեքին, պատմեք, այսինքն փորձենք պաշտպանել ձեր Snapchat-ը, միացնել երկփուլայինը, որովհետև հիմա շատացել են դեպքերը, երբ որ կոտրում են հաշիվը։ Իրական վատ բան չկա, պետք է գնաք ձեր հիմնական հաշիվը եւ այստեղից որ մտնում եք կարգավորումները, դուք տեսնում եք հենց այն մասը, որտեղից միացնում է երկու փուլայինը։ Snapchat-ը երկու տարբերակ է տալիս, կամ SMS-ով կոդ ստանալ, կամ հատուկ application-ով, եթե գլուխ չեք հանում application-ով, գոնե SMS-ով միացրեք, այսինքն գրում եք ձեր հեռախոսի համար ասենց տնենց մեջը կա, ստանում եք կոդ, այդ կոդը ներմուծում եք, դա նշանակում է, որ առանց այդ լրացուցիչ քայլի ուրիշ ոչ ոք ձեր հաշիվը չի։